Բայց անցնենք գուցե հաջորդ հարցերի քննարկմանը։ Այս հարցն էլ չմոռանանք քվեարկենք, այդքան նախագիծ կմնա բան, կիսատ, անկատար։ Հարց համար 37-ն է քվեարկության դրվում, հարգելի գործընկերներ, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ մտքերով էիք, բան, դեմ չկա, որոշումն ընդունված է։ Քննարկում ենք հարց համար 15-ը, անկանխիկ եղանակով վճարումներից կենսաթոշակառուներին հետ վճար տրամադրելու կարգում փոփոխություններ կատարելու մասին հարցը։ Զեկուցող աշխատանքի և սոցիալական հարցերի նախարար Արսեն Թորոսյան։ Համեցեք, պարոն Թորոսյան։ Շնորհակալություն, պարոն վարչապետ։ Ըստ էության, այս նախագծի մասին մենք շատ ենք խոսել, սկսած ազգային ժողովում մեր ելույթների ժամանակ, վերջացրած այլ հրապարակային առիթներով, եւ հիմա առաջարկում ենք իրավական կարգավորումը ընդունել։ Հետվճարի ծրագրի գործողության ժամկետը առաջարկում ենք երկարաձգել եւս 1 տարով, մինչեւ 2026 թվականի դեկտեմբերի 31-ը։